Լուրը մարզ իրադարձություններն ամփոփել է մարզայինի մոլորակ լրատվականը, ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Ճանապարհային ոստիկանությունը հերթական անգամ հանդես է եկել հայտարարությամբ։ Այսօրվանից լուրջ վերահսկողություն է սկսվել։ Ոստիկանները սկսել են այցելել դպրոցներ և իրազեկել վերջին արգելքների մասին։ Մասնավորապես այս տարի արգելվում է շրջանավարտների շրջապտույտներ անել հրապարակներում, բայց սա դեռ ամենը չէ։ Որքան անգամ են վերջին զանգի արարողությունները դարձել դժբախտ պատահարների պատճառ և ինչպես խուսափել դրանցից։ Մանրամասները տեսանյութում։ 2016 թվականին Հանրապետությունում հաշվարվել է զոհերով և վիրավորներով 3203 դեպք, որից մինչև 16 տարեկան անչափահասների մասնակցությամբ 328 պատահար, որի հետևանքով եղել են 10 զոհ, 367 անչափահաս երեխա։ Վիճակագրության այս թվերը խոսում են զգալի անելիքների մասին։ Մտահոգիչ են, ոստի բավականին լուրջ աշխատանք ունենք անելու ոչ միայն մենք ոստիկաններս, այլ նաև ծնողները և ուսուցիչները և դպրոցի տնօրենները։ Վերջին զանգի օրը ճանապարհային ոստիկանությունն ուժեղացված հսկողություն է իրականացնելու։ Վերջերս հանդիպում ենք ունեցել մարզպետարանում, եղել են համայնքի ղեկավարներ, մարզպետարանի ներկայացուցիչներ, կապված վերջին զանգի միջոցառման հետ։ Ուժեղացված ծառայությունը լինելու է մեզ մոտ առաջան 000-ից մինչև հատուկ կարգադրություն։ Շատ խիստ ենք վերաբերվելու անչափահաս երեխաներին, որոնք որ տրանսպորտային միջոց են վարելու։ Նույնիսկ արգելվելու է պատուհաններից և լուկերից կախված երթևեկությունը և այլ առավել խիստ մոտեցում ենք ունենալու ոչ ստաբիլ վիճակում գտնվող վարորդների նկատմամբ։ Ոստիկանություն, մարզպետարան, թիմ համագործակցության շրջանակներում ձեռք է բերվել համաձայնեցում, ըստ որի վերջին զանգին ընթերաջ մարզպետարանի պատասխանատուների հետ համատեղ հանդիպումներ պետք է անցկացվեն Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանների ավագ և միջնակարգ դպրոցներում, կտարվեն բացատրական աշխատանքներ։ Այո, դա մարզպետարանի հետ համատեղ արդեն այդ որոշումը կայացված է, այսօր իսկ արդեն 6 դպրոց մեր աշխատակիցները այցելել են, հանդիպումներ աշակերտների հետ, բացատրել, ներկայացրել իրավիճակը, ճիշտ է որոշ աշակերտներ պատկերացնում են հետևյալ ձևով, որ իբրև մենք հանգարում ենք իրենց վերջի զանգի, իրենց ուրախությունը, բայց դա ավելավաթում ենք այսօր խանգարենք, բայց դրանից վաղաչմությունները գոմն։ Ոստիկանական ուժերը պատրաստ են օրենքով սահմանված կարգով իրականացնելու իրենց պարտականությունները։ Այդուհանդերձ վերջիններս հանդես են գալիս նաև կոչերով և հորդորներով։ Որպեսզի նրանց իրենք իրենց երեխաներին առանց վարորդական իրավունքի տրանսպորտային միջոց չտրամադրեն, որպեսզի զերծանանք նման թվերից։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում բացվել է լեհ պատանու աշխատանքների ցուցահանդեսը։ Նա ստեղծագործում է գրաֆիկական մեթոդով, ցուցահանդեսը համընկել է թանգարանների շուրջ համախմբող վերջին տոների հետ։ Մանրամասները Հերմինե Յավորյանից։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում հանդիսավոր կերպով բացվեց լիտվացի երիտասարդ նկարիչ Վիտոտուաս Բիկակուասի անհատական ցուցահանդեսը։ Վիտոտուասը 17 տարեկան է, ստեղծագործում է գրաֆիկական ոճում, աշխատում է մեկ գույնի գրիչով, նկարել սկսել է մանկությունից, 6 տարի հաճախել է արվեստի դպրոց, ծառայել է կամավորական բանակում, հետաքրքրված է փիլիսոփայությամբ։ Ցուցահանդեսը կրում է պատմությունը, խորագիրը։ Մարդիկ ճանաչում են նրանով, թե որտեղից են գալիս և ուր են գնում։ Սա պատմություն է, ոչ միայն ժամանակի ինչ-որ տևողության մասին է խոսքը, այլ իրադարձությունների միջոցով ձևավորված պատմության։ Սա իմ փիլիսոփայությունը։ Այս նկարներն արտահայտում են կյանքից տարբեր իրադարձությունների հանդեպ իմ արձագանքն ու վերաբերմունքը, ահա թե ինչու այն պատմողական ոչ համարվում։ Ֆիզիկական հեթանոսություն, դրան բռնակ, մենք ստորագրել ենք ուղևորություն դեպի տոնում, թմբկահարները, այդ ժամանակ դիրքորոշում, շինարարական քաղաքականություն և այլն։ Փոքրինչ խորթվացող անվանումներով ու անծանոթ, բայց հետաքրքրությամբ կլանող կտավներում երիտասարդ նկարիչը հիմնականում արտահայտել է իր մանկության ապրումները։ Մի շարք կտավներում օգտագործել է այնպիսի սիմվոլներ, ինչպիսիք են խաչը, բազմաթիվ ձեռքերը, մեկ ոտքի վրա կանգնած մարդկային գլուխները և այլն։ Խաչը նկարչի մոտ ոչ թե կրոնական սիմվոլ է, այլ տանջանքի գործիք։ Ցավի արտահայտումը նկարների ինտերպրետացիաներից կամ մեկնաբանություններից մեկն է, սակայն հեղինակը ոչ միայն դժվարությունների, այլ մարդկային հոգու ու մտքի ավելի խոր ու անհայտ սենյակների բացահայտումը թողնում է դիտողներին։ I don't draw here,
that much. So I either Իմ նկարներում մարդկանց գլխին մազեր չեմ նկարել։ Նրանք կամ գլխաբաց են կամ թագադրված։ Թագ գրող մարդը կամ վերին դասակարգի ներկայացուցիչը կամ բացասական արժեքների գրող։ Իսկ գլխաբաց մարդիկ ինձ մոտ ավելի բաց ու ուղղամիտ են։ And open. Ցուցահանդեսի հյուրերը երիտասարդ նկարչի աշխատանքներից տպավորված էին։ Ես լիտվացի տղան իսկապես հայտնություն էր ինձ համար։ Բավականին լուրջ աշխատանքներ են եւ իրեն տարիքին անհարիր 17 տարեկան տղա եւ այսքան լուրջ ու վարպետորեն արած գրաֆիկական աշխատանքներ քիչ էր մնում կասկածի տեղի դար նույնիսկ երկրի վրա չէ հողից կտրված տղա է սա հողից կտրված արվեստագետ երկինքի ու երկրի արանքին գտնվող որովհետեւ նույնիսկ իր ստեղծագործության վերնագրերը քեզ ստիպում են մտածել ինչ է մտածել ինքը ու քո մտածմունքի հետ չի բռնում ոնց որ ասում են ատամը ատամին չի գալիս այսինքն դու ինչպես էլ մտածես նույնիսկ ձևով է մտածում նախ որ գրաֆիկական աշխատանք է ես առանձնակի վերաբերմունք ունեմ գրաֆիկական աշխատանքով զբաղվող նկարիչների նկատմամբ որովհետև դրանց առաջ ծառացած միտքը շատ դժվար է նրանք գունային գամմա չունեն նրանց գույնը մեկն է սև եւ թղթի սպիտակը կամ որևէ գույն մեկ երկու գույն վերջ այդ երկու գույնով նրանք պետք է բացահայտեն աշխարհը ու այս տղան այս նկարիչը այս ստեղծագործողը կարողանում է դա անել նախ ինձ միտքն է գրավում հետո ձերքի շնորհքը որովհետեւ արվեստի մեջ արվեստը երկու ճշնամի ունի նախ ձերք առանց հոգու Եվ հոգի առանց ձերքի։ Հիմա այս տղայի մոտ երկուսը մի հետ տեղ է։ Բնականաբար շատ դրական ու լավ են վերաբերվում, որ արտերկրացի բարեկամ ընկերները կամ օտար մարդիկ կարողանում են մեզ մոտ իրենց էքսպոնատները ցուցադրեն։ Կարծում եմ մեր նաև երիտասարդների մեջ էլ այդ ջիղն ու մղումը կա, որպեսզի իրենք կարողանան նաև արտաքին աշխարհին ցուցադրեն իրենց գործերը։ Մենք էլ պիտի մեր հնարավորությունների սահմաններում կարողանանք նաև արվեստի մեր նվիրյալներին աջակցենք։ Լիտվացի նկարչի աշխատանքները Վանաձորում ցուցադրվեցին թանգարանային գիշեր միջոցառման շրջանակներում եւ հասանելի կլինեն եւս մի քանի օր։ Հերմինե Յավրյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Հարգելի հեռուստատեսողներ, այս պահին մենք գտնվում ենք Մոլորակի հավելվածում եւ Հայաստանում ստեղծվել է մի ծրագիր, կյանքի է կոչվում մի ծրագիր, որի անվանումն է Մաքուր Հայաստան։ Ծրագիրը ստեղծվել է Կառավարության ղեկավարի հանձնարարականով եւ այն համակարգում է տարածքային կառավարման եւ զարգացման նախարարությունը։ Մարզպետի հանձնարարությամբ էլ ստեղծվել է հանձնաժողով, ով կհամակարգի այս նախագիծը մեր մարզում եւ հանձնաժողովը ղեկավարում է փոխմարզպետ Հովհաննես Թաթևոսյանը, ով այս պահին մեր տաղավարում է։ Բարևձե՛ք, պարոն Թաթևոսյան։ Փորձենք ամենասկզբում հասկանալ, Մաքուր Հայաստանը ինչ է իրենից ներկայացնում։ Նախ ես կուզեի նախ շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Շատ արդիական եւ շատ կարեւոր է այսօր այս իրազեկումը նաեւ մեր համակարգացիների միազգաբնակչությանը։ Պետք է ցավով փաստենք, որ մեր հայրենիքը, մեր պետությունը այդքան էլ աչքի չի ընկնում իր, այսպես ասած, մաքրությամբ, եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Կարեն Կարապետյանը նախաձեռնեց Մաքուր Հայաստան անվանումով մի ծրագիր միջոցառում, որի ընթացքում մենք կփորձենք մաքրել մեր հայրենիքը, կփորձենք մաքրել մեր բնակավայրերը, եւ այդ ծրագրի հիմքում նաեւ ընկած է այն դրույթը, որ հանդիսանալով մենք տուրիզմի համար այս պահին հարուստ պատմամշակութային ժառանգություն ունեցող երկիր, սակայն տուրիստների համար, զբոսաշրջիկների համար այնքան էլ գրավիչ են, որովհետև այդ ուղիղ ասենք այդ աղբավայրերը կամ թափոնները այսօր խանգարում են մեզի վերջո։ Հաճելի չէ եւ բնականաբար ոչ թե ձևով դա չընկալելի է։ Այդ իսկ պատճառով Հայաստանի Հանրապետության վարչապետը նախաձեռնեց նման ծրագիր եղավ հանձնարարական տարածքային կառավարման նախարարությանը եւ վարչապետի հանձնարարությամբ նաեւ մարզերում ստեղծվել են համապատասխան հանձնաժողովներ։ Հանձնաժողովը պետք է զբաղվի Մաքուր Հայաստան ծրագրի իրականացմամբ համակարգման աշխատանքների։ Հանձնաժողովի մեջ ընդգրկված են Լոռու մարզի քաղաքային համայնքների ղեկավարները, Լոռու մարզի խոշոր համայնքների ղեկավարները, գյուղական հանրապետական գործադիր մարմինների տարածքային ստորաբաժանումների ղեկավարներ, ոստիկանություն, ճանապարհային ոստիկանություն եւ հասարակական կառույցներից։ Շաբաթ օրը տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության
Երկացուցիչ պարոն Բախշյանն էր մեր մոտ, մենք գումարեցինք մեր հանձնաժողովի առաջին նիստը, որի ընթացքում նախանշվեցին այն ուղղությունները, որ պետք է մենք գործողության մեջ դնենք, ասեմ նաև, որ ինտերնետային Google Earth տիրույթում արդեն տարածքային կառավարման նախարարությունը աշխատանքային խմբեր է ունեցել, ովքեր որ եկել են, տեղում նկարահանել են այդ աղբավայրերը, ասեմ ցավոք սրտի, ցավով պիտի ասեմ, որ Լոռու մարզում մենք ունենք նման 348 աղբավայր, որը բավականին մեծ է, Վանաձորում մասնավորապես մոտ 60 աղբավայր ունենք նման ձևի, նկարել են, տեղադրել են այդ Google Earth տիրույթում և այսօր այդ քարտեզները բոլորը հասանելի են, մենք տրամադրել ենք նաև համայնքների ղեկավարներին ստորածաշրջանների և նախատեսվում է ամսի 27-ին անցկացնել համապետական շաբաթօրյակ, որի ընթացքում կփորձենք վերջնական տեսքի բերել այդ աղբավայրերը կամ փակել կամ ծածկել, բնականաբար ոչ թե փակել կամ տեղափոխել մեկ աղբավայր, որ նախանշված է լինելու, ասեմ նաև, որ համապետական շաբաթօրյակով չի դա սահմանափակվելու, այդ աշխատանքները արդեն իսկ մենք սկսել ենք, այսօր տեղի ունեցավ մեր հանձնաժողովի երկրորդ նիստը, որը արդեն կոնկրետ ուղղությունները նախանշեց, կոնկրետ անելիքները, որտեղ արդեն հանձնարարություն եղել է շաբաթօրը համայնքի ղեկավարներին, որպեսզի իրենք մի հատ գույքագրեն ինչ ունեն, և ասենք մարդուժի առումով, ես տեխնիկայի առումով, տեխնիկական միջոցների առումով, այսօր քննարկեցինք, նիստը վարում էր Լոռու մարզպետարան Արտուր Ալբանդյանը, և ասեմ, որ համայնքի ղեկավարները իրենք երևի շատ ամենաշահագրգիր մարդիկ են, որպեսզի այս ծրագիրը կյանքի կոչվի և ի վերջո համայնքները ձերբազատվեն այդ աղբից։ Ասեմ նաև, որ հանրապետությունը հանձնարարականը իջել է բոլոր գերատեսչություններին, հանձնարարականը իջել է անկախ սեփականության ձևից բոլոր հիմնարկ ձեռնարկություններին, որտեղ ի վերջո սա ոչ միայն համայնքի գործն է, այլ նաև յուրաքանչյուրից գործն է, և օգտվելով առիթից ես կուզեմ կոչ անել մեր ազգաբնակչությանը, որպեսզի իրականից մաքուր պահենք մեր շրջապատը, ի վերջո ցանկացած զբոսաշրջի կամ ցանկացած հյուր, երբ որ այցելում է մեր համայնքները, առաջին հերթին նրա աչքին զառնում է մեր համայնքների, մեր քաղաքների, գյուղերի մաքրությունը, և բնականաբար դրանով են իրենք նաև դատում մեր ազգաբնակչության, մեր ազգի մասին։ Մեկ այլ հարցը, երբ նստում են այսպես համայնքապետերը, համայնքների ղեկավարները քննարկում ուղղությունների խնդիրները, մեկ այլ հարցը, երբ կոնկրետ հանձնաժողովն է ուսումնասիրությունները իրականացնում, հանցապ եղել եք վերանշված հատվածներում և լուծումներ առաջարկեցիք կամ փակել կամ տեղափոխել, ավելի շատ որ տարբերակը կընտրվի մեր մոտ։ Գիտեք ինչ, անձամբ 360 աղբավայրում այս պահին քիչ տեխնիկապես հնարավոր չէ լինել, բայց համայնքի ղեկավարների հետ միասին, որ ասեցի, գույքագրում ենք այդ խնդրի ենք հիմա, գիտեք ինչ, կան աղբավայրեր, որոնք նշված են տվյալ քարտեզների վրա, որոնք ուղղակի չինական աղբ են կամ ասենք կենցաղային այլ թափոններ են ասենք, որոնք գտնվում են համայնքների տարածքներից դուրս ասենք, և նրանք հնարավոր է հողով ծածկել և ուղղակի այդ աղբավայրը ծածկել, բայց կան նաև ասենք այնպիսի աղբակույտեր, աղբավայրեր չասենք, որոնք ուղղակի պետք է տեղափոխել համայնքների տարածքներից, այսինքն այս պահին մենք վաղը չէ մյուս օրերից հավաքվելու ենք, չնայած օպերատիվ մենք քննարկում ենք նաև այդ խնդիրները, այդեն կոնկրետ համայնքի ղեկավարները կոնկրետ կտան արդեն, թե որը փակվում է, որը արդեն փակվել է, որը պետք է տեղափոխել, ուղղակի ասեմ, որ խնդիրը հետևյալ տեխնիկական միջոցների սակավության խնդիրն է, մենք պետք է խնդրենք նաև, որպեսզի մեզ աջակցություն ցուցաբերեն այն հիմնարկ ձեռնարկությունները, ովքեր տիրապետում են նման տեխնիկայի, դա ճանշինն է և ծառայությունը մատուցող մյուս հիմնարկ գերատեսչությունները։ 60 աղբավայր նաև մարզկենտրոն Վանաձորում, եթե ես չեմ սխալվում։ Այդ քարտեզագրված 60-ի մասին է խոսքը։ Այսօր նաև վերանշված նիստ քննարկումից հետո պարզ դարձավ, որ առանձին մոտեցում է ցուցաբերվելու, որովհետև հենց Արջուտ կոչվող, Արջուտի վարչական շրջանում գտնվող աղբավայրը արդեն իր նպատակին կարծեք թե հեռանում է։ Ինչ քայլեր կձեռնարկվեն Վանաձորի հետ կապված, ի վերջո նաև մարզկենտրոնը, որ ձեր ասած զբոսաշրջիկները չեն շրջանցում նաև մեր քաղաքը։ Ասեմ, որ դա Վանաձորը և Արջուտը դա առանձին քննարկման թեմա դարձավ այսօրվա մեր աշխատանքներին, խնդիրը շատ պարզ է, Արջուտի աղբավայրը տարիներ շարունակ ծառայել է Վանաձոր քաղաքին որպես աղբավայր, սակայն հիմա նա սպառել է իրեն որպես աղբավայր, տարածքների չափովի նկատի ունեմ ես, բանակցությունները վարում KfW բանկի հետ, որպեսզի ստեղծվի մի հատ մեծ աղբավայր Լոռու մարզում, դա
ըստ ամենայնի կլինի Ռուսալ համայնքի դեմը գտնվող սար ձորակում ուսումնասիրությունները կատարվում են, չնա դա այսինքն 1-2 ամիս կամ 1 տարվա խնդիր չէ։ Այսօր ունենք այդ ողբալի վիճակը, կարելի ասել նկարագրել արջուտի հետ կապված շատ ճշմարիտ արջուտ համայնքի ղեկավարը, որ աղբի մեքենաները այսօր աղբը արդեն այնքան է իջել ներքև, որ արդեն հասել է գյուղի վերջին տանը և մոտավորապես 20 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողամասեր չեն օգտագործվում, որտեղ այսօր հնարավոր չէ դրանք օգտագործել։ Վանաձորի քաղաքապետարանն էլ որպես պատվիրող կազմակերպություն, ինքը պատվիրում է այդ աղբահանող կազմակերպությունը, որպեսզի իրանք ուղղակի տեղափոխեն աղբը։ Աղբավայրի հետ կապված Վանաձորի քաղաքապետարանը ոչ թե պատասխանատվություն չի կրում, մենք նաև համաձայնություն ձեռբերեցինք Վանաձորի քաղաքապետարանի հետ և այդ աղբավայրը սպասարկող ընկերության հետ նաև միգուցե փորձենք աշխատել և արջութային համայնքապետի հետ, որպեսզի կարողանանք ինչ-որ համալիր լուծում տան գոնե ժամանակավոր մինչև նոր աղբավայրի կառուցումը, որովհետև այսօր արջութ համայնքում իրականից վիճակը աղետալի է։ Մեկ այլ հարց է, երբ որ վերականգնել և բացառել նման դեպքերը, մեկ այլ հարց նաև վերահսկողությունը, որը կարծեք թե ավելի դժվարին է իրական գործընթացը իրենից ընդհատում։ Ինչ քայլեր կձեռնարկվեն, քան որ համապետական շաբաթօրյակից հետո ավելի դժվար կլինի։ Ո՞նց եք պատրաստվում հետո աշխատել։ Համաձայն եմ ձեզ հետ իհարկե, շատ դժվար է մարդկանց ինքնագիտակցության մեջ մտցնել, որ եթե սա աղբավայր է եղել, հիմա չնայած այսօր աղբավայր չէ, մաքրել ենք, որպեսզի վաղը նա աղբնույց այդեղ չթափի։ Իրականից դա շատ դժվար է, ես ուղղակի նորից խնդրում եմ և կոչ եմ անում ազգաբնակցությանը, որպեսի իրենք համոզեն իրենց, որպեսի չթափեն, աղբ չկուտակեն, աղբը չնախատեսած վայրում չթողնեն, այսինքն պետք է փորձենք հասարակության հետ աշխատել և պետք է ես նաև մի բան նշեմ, որ հանրապետական հանձնաժողովը իր օրակարգում հարց ունի այսպիսի, որպեսի այսպիսի հարց ունի, որ շարունակեն և ավելի մեծ թափտան վարչական իրավախախտումների և տուգանքների մասին խոսքը, այսինքն նրա հակված են, որպեսի տուգանքների միջոցով կարողանան զսպել այդ աղբ չթափելու կամ աղբը չնախատեսված վայրերում դնելու երևույթին, հանձնարարվել է նաև ոստիկանությանը, հանձնարարվել է ճանապարհային ոստիկանությանը, որպեսզի նրանք ևս աչալուրջ են իրենց մասով, և իրազեկվել են նաև համայնքի ղեկավարները, ովքեր որ պարտավոր են իրականացնել այդ վարչական տուգանքները և փորձեն դրանով ժողովրդին զերծպահել աղբ թափելու այդ վատ սովորույթի չնախատեսված վայրում բնականաբար։ Կարծում եմ, որ միգուցե դրա կարիքը չլինի, բայց նորից խնդրենք մեր ժողովրդին, որպեսզի ցուցաբերեն բարձր քաղաքացիական իրավագիտակցություն և փորձենք մաքրուպահենք մեր շրջապատը։ Համապետական շաբաթօրյակին ինչ անելու լուրում Մարզպետարան և արդյոք սպասում ենք, որ ամբողջ մարզը ակտիվ կլինի, մասնակից լինել։ Ճիշտ ասած, ոչ միայն սպասում ենք, այլ նաև աշխատում ենք, որպեսզի ամբողջ մարզը լինի, ասեմ, որ այդ շաբաթօրյակը չի նախատեսում նախորդ շաբաթօրյակների նման զերաչափը փոքր ինչ այլ է, այսինքն բակից հեռու գնալու, այո, բակից հեռու գնալու, այդ խոսքը վերաբերում է այդ 60 աղբավայրերը վերացնելուն։ Հանրապետական հանձնաժողովը ամենօրյա ռեժիմով օպերատիվ տվյալներ է ստանում, թե որտեղ քանի աղբավայր փակվեց, քանի աղբավայր աղբակույտ տեղափոխվեց, ուր տեղափոխվեց, ինչպես դարվեց, այսինքն նաև ստեղ խնդիր ունենք, մենք ասենք 60 տեղից հավաքենք, չտանենք մի այլ 60 տեղ նորից կուտակենք, դա այդ խնդիրն էլ նաև լուրջ դրված է, նաև համայնքապետարանի աշխատողների արջևի այդ խնդիրը դրված, հիմա պետք է փորձենք դուրս գանք այդ շաբլոնից և բոլոր հիմնարար ձեռնարկություններին նորից եմ կրկնում անկախ իրավական կարգավիճակից, սեփականության ձևից, հղվել են տարածքային կառավարման նախարարության կողմից գրություններ, վարչապետի հանձնարարության, որպեսզի ամբողջ ազգաբնակցությունը կարողանա այդ օրը դուրս գալ իր տարածքներից և օգնել, որպեսզի մենք տվյալ կոնկրետ Վանաձոր համայնքի օրինակի համար Վանաձոր համայնքի հետ 60 աղբավայրերը կարողանանք վերացնենք։ Արդեն վերացված աղբավայրերի մասին տեղեկատվություն ունենք։ Տեղեկատվություն ունենք, այո, քանի որ ասենք այս ընթացքում աշխատել են համայնքի պետարանները, ստույգ թիվ ես չեմ կարող ասել, որովհետև
այս պահին չենք տիրա, ոչ թե չենք տիրապետում, այլ աշխատանքները գնում են, այսինքն շաբաթօրյակը ուղղակի ասենք դա այն օրն է, որ պետք է մենք կարողանանք ամփոփել մեր աշխատանքները, մենք աշխատանքները արդեն վաղուց ենք սկսել համայնքի ղեկավարներին, մանավանդ քաղաքային համայնքի ղեկավարներին, հանրականները տրված են արդեն շատ վաղուց, նրանք արդեն աշխատում են, գույքագրել են այդ ամեն ինչը, քարտեզների վրա բոլորը նախանշված են, եւ մենք ամսի 28-ից հետո պետք է արդեն կոնկրետ նկարահանված վիճակով ներկայացնենք տարածքային կառավարման նախարարություն, որպեսզի նրանք այդ քարտեզների վրա փոփոխություններ կատարեն եւ հստակ երևա, թե արդյոք որտեղ քանի հատ աղբավայ փակվեց, որը որը փակվել, որը չի կարող փակվել։ Նաև ասենք մեր մարզը մի քիչ սպեցիֆիկա ունի արտադրական թափոնների իմաստով, խոսքը վերաբերում է Ալավերդի եւ Աղթալա համայնքներին։ Այդ ուղղությամբ էլ նաև աշխատանքներ տանում ենք, որպեսզի այդ կազմակերպությունները, կոնկրետ պարագայում Ալավերդու կոմբինատը, նաև իր աջակցությունը ցուցաբերի, որպեսզի կարողանանք այդ աղբերից ազատվենք։ Խոսեցինք նաև տույժերից, սահմանագից կա, թե դեռևս չէ։ Դա վարչական իրավախախտումների մասին օրենքով է, կարծում եմ, ես չեմ տիրապետում այս պահին, կան որոշակի դուգանքներ, որոնք այդքան էլ մատչելի չեն լինելու, այնպես որ ես խորհուրդ եմ տալիս մեր համակարգացիներին, մեր մարզի ազգաբնակցությանը, որպեսզի զերծ մնան նման գործողություններ կատարելուց, որը կհանգեցնի վարչական իրավախախտումների մասին օրենքով դուգանքների։ Շատ լավ, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան։ Ես ուղղակի շատ կուզեմ, որպեսզի այսօր դպրոցից, մանկապարտեզից սկսենք մեր համակարգացին ինքնագիտակցության մեջ մտցնել այն դրույթը, որ չի կարելի ախտոտել ուղղակի։ Ես կուզեմ մի օրինակ բերել իմ ծանոթներից մեկի, ծնկերներ եկել Գերմանիայից, ով գերմանացի էր, Վանաձորը եկել եւ վերջում գնալուց ինքը մի շատ հետաքրքիր դիտարկում է արել, որ Վանաձորում բոլոր համարյա բոլոր մարդկանց գրպանում հատուկ շոր ունեն, որ իրենց կոշիկներն են փայլեցնում, բայց սիգարետը ծխում եւ նետում են փողոցը ծխախոտը։ Դա նաեւ ասենք դեր մասին լավ բան չի ասում, ես կուզեմ, որպեսզի ուղղակի մենք ունենանք մաքուր հայրենիք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, իհարկե խոսվեց այն մասին, որ տարածքային կառավարման նախարարությունից ևս ներկայացուցիչ հանդիպում է ունեցել Լոռու մարզի համայնքի ղեկավարների եւ Լոռու մարզպետարանում կայացած խորհրդակցության ամփոփ ռեպորտաժն ենք այս պայն առաջարկում ձեր դատին, ինչպես նաեւ այն տեսանյութը, որ կայացել է հենց այսօր վաղ առավոտյան Լոռու մարզպետներ հրավիրել նիստ ամբողջ թեմայի ամփոփման։ Մնացեք Ֆորտունայի հետ։ Շնորհակալություն։ Վիճակը ողբերգական է։ Մաքուր Հայաստան ծրագիրը մեկնարկում ենք հենց այսօրվանից։ Լոռու մարզում Մաքուր Հայաստան ծրագրի իրականացման նպատակով մարզի ղեկավարի հանձնարականով հանձնաժողով է ստեղծվել, որի կազմում մարզպետանի աշխատակազմի տարբեր ստորաբաժանումների ղեկավարներ են, շահագրգիռ կառույցների, ոստիկանության, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Դրված է գլխավոր խնդիրը համակարգել ու վերահսկողություն իրականացնել մարզի համայնքներում ինչ պետական, հանրապետական ու համայնքային նշանակության ճանապարհներին մաքրելու և բարեկարգելու ուղղությամբ տարվելիք աշխատանքները։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության աշխատակազմի տարածքային ներդրումային քաղաքականության վարչության պետ միջգերատեսչական հանձնաժողովի քարտուղար Արտաշես Բախշյանը այս նպատակով Լոռու մարզում էր, ով ներկայացրեց հանդիպման նպատակը, որն է հստակեցնել ծրագրի շրջանակներում ըստ ժամանակացույցի իրականացվելիք աշխատանքները։ Մարզային հանձնաժողովն էլ պետք է աշխատի և արդյունքների մասին պարբերաբար տեղեկատվություն ներկայացնի միջգերատեսչական հանրապետական հանձնաժողովին։ Բախշյանն իր խոսքում կարևորեց մարզի բոլոր համայնքներում աղբահանության պատշաճ կազմակերպման խնդիրը։ Հիմա ու այդ աշխատանքը մենք պետք է անենք շատ արագ, որովհետև այս համապետական շաբաթօրյակով նախատեսված է այս քարտեզներում եղած բոլոր ախտանոցները եւ ձեր Google Earth-ում եղած բոլոր ախտանոցները, ուրեմն թաթի վերացնել, որը հողով ծածկելով վերացնել է, որը եթե քիչ աղբա տեղափոխելով վերացնել է, բայց այս ախտանոցը արդեն չպետք է լինի։ Այլևս չնախատեսված վայրերում աղբահանության համար սահմանվելիք դուգանքներ էլ կլինեն։ Համայնքների ղեկավարներն այստեղ հարց են բարձրացնում, Ալավերդին ու Ստեփանավանը նման քայլեր ձեռնարկել են, վարտություններ են առաջ եկել, մեղքը հաստատելու անգամ հայտնաբերելու հարցում։ Բախշյանի նշած եվրոպական մաքրություն ունենալունի պատասխան Միքայել Ղարաքեշյանը նշեց, եվրոպական մտածելակերպ է պետք։ Ծրագիրը փոշակելու ժամանակ շեշտը դրվել է, որ պետք է մաքրի, բայց առաջնահերթությունը պետք է վերցնեին, որ այդ տարածքները պետք է չախտոտեն, չէ՞, մաքրելով չեն կարող, մաքրում են 5 տարի, ես մաքրում եմ, չի ներվում, նորից ախտոտում եմ,
Այսինքն մարդ կարծես այդ դիտակցությունը կփոխի, թե չո մեր մարդերով բանալելով չի լինելու։ Համայնքապետարանի աշխատակազմերում պետք է ստեղծվեն մակրության տեսուչների հաստիկներ, ովքեր կշրջեն համայնքներով ու կկանխեն ապօրինի աղբաթափությունը։ Հաջորդ հարցն էլ վերաբերում էր մայիսի 27-ին կազմակերպվելիք համապետական շաբաթօրյակի նախապատրաստական աշխատանքներին, կազմակերպչական խնդիրներին քննարկելուն։ Քննարկվեցին նաև աշխատանքների իրականացման հետ կապված տեխնիկական մի շարք հարցեր։ Արդեն այսօր մարզպետ Արթուր Նալբանդյանն անցկացրեց խորհրդակցություն հանձնաժողովի կազմում ընդգրկված ներկայացուցիչների մասնակցությամբ։ Մայիսի 27-ին անցկացվելիք համապետական շաբաթօրյակի կարևորությունը գնահատելով, մարզպետ Նալբանդյանը նշեց, որ պետք է հստակ լինեն բոլոր համայնքների անելիքները։ Յուրաքանչյուր աշխատանք պետք է արվի ամենաբարձր մակարդակով, պասիվ կառույցներ էլ չպետք է լինեն։ Բոլորի մասնակցությունն անհրաժեշտություն է, սա մարզի ղեկավարի պահանջն է, մարզպետը տեղեկացրեց, որ շաբաթօրյակի ընթացքին հետևելու համար մարզի մի շարք համայնքներում կլինի նաև վարչապետ Կարեն Կարապետյանը։ Մենք էլ օրինակ ենք ծառայելու բոլորին, հոգվելու ենք, թվերներս քշտենք ու բոլորին հավասար աշխատենք, ուրիշ տարբերակ չունենք։ Եվ այս պրոցեսը պետք է շարունակվի։ Հետևողական ենք լինելու, որ նոր աղբանոցներ չստեղծվեն։ Վանաձորում հատկապես հնդի վիճակում մասնավորեցված կամ վարձակալած տարածքներում։ Ես հասկանում եմ, որ համայնքը մասնավոր կամ վարձակալած տարածք անելիք չունի, բայց այս պարագայում համայնքի անելիքը մնում է ծանոթագրերի միջոցով, վարչական դուժերի միջոցով, ընդհուպ մինչև վարձակալության պայմանագիրը լուծ արելու միջոցով, սեփականության իրավունքը վերանայելու միջոցով, որովհետև այդ ի վերջո համայնքը, եթե այդ տարածքը վարձակալության տվելա որևէ մեկի, դա չի նշանակում, որ պիտի դառնա դեռ խոզանոց, թթի վիճակ։ Համայնքը չի կարա վարձակալության տա ու նրանց փոխարեն ինքը մաքրում բայ։ Բոլոր միջոցները, լծակները պետք է օգտագործենք, այլ տարբերակ չունենք։ Շաբաթօրյակի աշխատանքները համակարգված ու արդյունավետ իրականացնելու համար ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները, վստահեցրեց փոխմարզպետ Թաթևոսյանը։ Կամ ծածկենք այդ աղբավայրերը, որտեղ հնարավոր է, կամ այդ աղբը ուղղակի տեղափոխենք հատուկ աղբավայրեր։ Վանաձորում մենք ունենք մոտ 61 նման ձևի աղբավայրեր, ես ուղղակի կուզեմ, որպեսզի մեր ազգաբնակչությունը կոչ անենք, ուղղակի չախտոտենք մեր քաղաքը, մեր բնակավայրը, ու այդ առումով նաև Հայաստանի Հանրապետության վարչապետն է նշել, որ տուրիզմի համար իրապես մեր հանրապետությունը այդ առումով գրավիչ չէ։ Այսպիսով տեխնիկայի ռեսուրսների տրամադրման վերաբերյալ շրջաբերականներ կուղարկվեն մարզի բոլոր կազմակերպություններին, կոչ անելով միանալ մաքուր Հայաստանի ու համապետական շաբաթօրյակի լայնածավալ գործընթացին։ Հիշելով գլխավորը՝ մաքուր պահել յուրաքանչյուրի բակից սկսվող մաքուր Հայաստանը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում եւս մեկ մշակութային լուր, Վանաձորի երգի թատրոնը հանդես է եկել հերթական համերգով, որի ընթացքում հնչել են բոլոր այն երգերը, որոնց օգտին քվարկել են սոցիալական ցանցերի հետևորդները։ Գոհար Մովսյանն է պատմում։ Վանաձորի Էդուարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի համերգածրահի բեմում Վանաձորի երգի թատրոնի երգիչ երգչուհիներն են։ Երգի թատրոնի այս տարվա 4-րդ մենահամերգը սկզբունքորեն տարբերվեց նախորդներից։ Այս տարի երգի թատրոնը մենահամերգով 2 անգամ հանդես է եկել Ալավերտի, 1 անգամ էլ Տաշիր քաղաքներում։ Համույթը տարվա ընթացքում անհատական ելույթներ է ունեցել նաև համակաղակային և մարզային միջոցառումներում։ Երգը հոգում խորագիր է գրող համերգային ծրագրի երգացանքն ու ձևաչափը միանգամայն նորություն են վանաձորցի հանդիսատեսի համար։ Համերգային ծրագիրը արդեն յուրովի ծրագիր է, լրիվ ամբողջությամբ նոր ծրագիր, և իր ձևաչափի մեջ մինչև այժմ քաղաքում տեղի ունեցած բոլոր համերգներից կապ չունի ինչ համույթի, տարբերվում է որնանալով, որ ամբողջ ծրագիրը կազմվել է համացանցի և քաղաքում բնակվող մեր երաժշտական արվեստը սիրող և ունկնդրելու այս կամ այն երգը լսելու ցանկություն ունեցող մարդկանց պատվերով։ Մենք համացածով տվել ենք հայտարարություն, որ երգի թատրոնի հերթական համերգի ծրագիրը ցանկանում ենք կազմել մեր ունկնդրի քմահաճույքով։
Online հարցմանը վանաձորցի երաժշտասերներն ակտիվորեն են մասնակցել։ Սոցիալական հարթակում իրականացված քվեարկության ընթացքում պատվիրվել է 100-ից ավելի երգ։ Երգը հոգում համերգային ծրագրում ընդգրկվել է, սակայն թվով 23 երգ ամենատարբեր ժանրերի պատկանով։ Նախորոք և ժամանակի մեջ մեզ պատվիրել էին այս կաման երգը լսելու, կարողացել ենք այդ պահանջմունքը բավարարել, ցավոք սրտի վերջի շրջանում ավելի էին ակտիվացել, բայց արդեն բավականին քիչ ժամանակ էր մնացել ծրագրի մեջ ընդգրկելու, քանի որ ծրագիրը բավականին նաև հագեցած է։ Հանդիսատեսը ինչ ցանկացել էս է, ջազային ստեղծագործություն, ժողովրդական երգեր, ազգագրական երգեր, սիրված հուսանական աշուղական երգեր, կան, որ պատվիրել են կոնկրետ հեղինակի, կոնկրետ այս ստեղծագործությունը, կան երգեր, որ մեզ խնդրել են կատարել, այսինքն այսինչ հեղինակի ծրագրի ցանկացած երգ։ Վանաձորի երգի թատրոնի հիմնադիր գեղարվեստական ղեկավար Գագիկ Ղաղապապյանի խոսքով համերգային ծրագրում չներառված երգերը տեղ կգտնեն երգի թատրոնի հետագա համերգներում։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մարզական մեկ լուր մարզպետ Արթուր Նալբանդյանը 9 համարի մարզաշապիկի ներքով ֆուտբոլի դաշտում նշանակում է, որ մեկնարկել է մարզպետի գավաթ 2017 ֆուտբոլի առաջնությունը։ Ինչ փուլում է այն, իմացեք տեսանյութից։ Մի քանի րոպե եւս պարապելու համար եւ խաղադաշտում մարզպետարանի թիմի կազմում կխաղա նաեւ մարզի գլխավոր Պաշտոնյան։ Մարզպետարանի թիմը մարզպետի գավաթի համար այս անգամ խաղի է դուրս եկել դիմաց թիմի դեմ։ Երիտասարդները շատ ավելի լավ են խաղում, քան ես։ Արդեն 6-րդ անգամ այս տարի եւս կանում է Լոռու մարզպետի ավանդական դարձած ֆուտզալի գավաթի խաղարկությունը, հայտավորված 20 թիմերից ընդամենը 8-ն են մարզ կենտրոնի ներկայացուցիչներ, մնացածը ներկայացում են մարզի մյուս տարածաշրջանների 12 համայնքներ։ Մայիսի 19-ից մեկնարկած մարզական ստուգատեսի աշխարհագրությունը տարեց տարի մեծանում է, նկատում է մրցաշարի գլխավոր մեղավորը, ինչն ամենից շատն է նրան ոգևորում։ Թիմերի պահանջարկը շատանում է եւ մենք սկսել ենք միջև 10 թիմից, հիմա արդեն 20 թիմ է մասնակցում, մենք նույնիսկ ընտրել ենք թիմերին, որպես իրենք միավորվեն, այսպիսի դեպքեր էլ ենք ունեցել, որովհետև մասնակցության թիվը գնալով մեծանում է եւ շատ կարեւոր է, որ աշխարհագրությունն է մեծանում, որովհետև մենք այս տարի նաեւ գյուղական համայնքներություն ենք թիմեր, ովքեր մասնակցելու հայտ են ներկայացրել եւ պետք է ասեմ, օրորի նաեւ ուժեղ թիմեր են մասնակցում եւ մրցակցությունը դառնում է ավելի դժվար։ Մրցաշարը լավագույն առիթ է սիրելի մարզաձևով երբեմն զբաղվելու համար, անկեղծանում է Արթուր Նալբանդյանը։ Մի սպորտաձև է, որ ես փորձում եմ իմ նաև առօրյայի մի մաս անցկացնել սպորտը։ Մարզի ղեկավարը երկրպագում է մարզպետարանի թիմին, բայց քանի որ Լոռու մարզպետարանն է կազմակերպիչ, իհարկե մեզ համար շատ կարևոր է, որ ուժեղագույնը հաղթի։ Մարզպետի մասնակցությամբ խաղն ավարտվեց 6-3 հաշվով հոգուտ մարզպետարանի թիմի։ Գավաթի խաղարկության մրցումները կտևան մինչև մայիսի 26-ը ներառյալ Վանաձորի մարզահամալիրի մարզադահլիճում։ Խաղթող եւ մրցանակային տեղ գրաված թիմերը կարժանանան Լոռու մարզպետի գավաթին ու դրամական մրցանակին։ Տարբեր ավանակարգերում աչքին կաց մասնակիցները մարզպետի պատվոգրին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Երբ կդադարեն անձրևները ու երբ երկնքում կփայլի արև, բոլոր տեղեկությունների մասին գիտի Էռնա Անտոնյանը։ Կարճատև դադարից հետո ժամանակն է եղանակային կանխատեսումներին ծանոթանալու, իսկ մեր լրազամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադան ստոմատոլոգիական կլինիկան եւ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Thank you.
Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 24-ին ժամանակ-առժամանակ շրջանների զգալի մասում 25-ի և 27-ի երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան արագությամբ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը մայիսի 25-ից 27 աստիճանը վարկ բարձրանա 3-ից 4 աստիճան։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 8 ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, կանխատեսվում է ամպրոպ, հալավերդիում գիշերը սպասվում է 10 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 16 աստիճան տաք, Սպիտակում ևս գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն, Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 12 աստիճան տաք, Տեղումներ են կանխատեսվում օրվա երկրորդ կեսին, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 12 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 18 աստիճան տակ։ Վանաձորում Սնդիկի Սյունը կնվազի 2 նիշով։ Կրկին սպասվում են տեղումներ։ Երևանում մայիսի 24-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, 25-ի և 27-ի երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ։ Առանձին հատվածներում կա կարճատև անձրևի հավանականություն։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 23 մետր վարկյան արագությամբ։ 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 14 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։